Բարև բոլորին, ժողովուրդ ջան, այսօր խաղում ենք FIFA 24 Ultimate Team, իմ հետ այսօր Ալենն է, բարև Ալեն ջան. Բարև բոլորին. Խաղում ենք իմ թիմով, ճիշտ այն Ալիքումը FIFA 24 Euro Stream-ը եղել ոչ վիդեո, բայց այդ սխալը կուղենք։ Այսօր խաղալու ենք մի քիչ իմ թիմով, մի քիչ Ալենի թիմով, սկզբից խաղանք իմ թիմով, խաղալու ենք կոոպ հազիվ, այս անտեր ռեժիմը ավելացրեցին, որ կարանանք կոմպ ու PlayStation իրար այդ նույն թիմից խաղան։ Գնանք տենանք ով է մեր դեմ ընկնում Division Rivals-ում։ Սկիպ չան էս, էլի աղբորպես ընկա։ Newcastle-ի լոգոով է, իմ թիմը Inter-ի լոգոով է, դա դեմիս տվե։ Նայենք իրա թիմը, Alisson, Walker, Varane, Robertson, principi Vachison, Vachi չէ թիմը։ Vachi, ա, չաթու ջերաչի։ Գնաց, քիչ։ Բախի մարե։ Արա, սի չէի տեսի, արա, այդու ֆանատեին է թխում։ Դզեց արա, ամեն, նո, լավն է, այնաս ֆոլդեն է, բայց տենց լիվով նյալ։ Այն են, ոյովը։ Ապերետի, վրատարի ձերների մեջ ուղիղ, ես չէի, դզ կարտեզով չէին է։ Որ, հոնի, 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 այդ գլխով վրցնելու պերկ ուներ, հա, որ բան արեց, որ ուղիղ դենս է, նո, արա, պաս, ոյորը, բայց կցե է այդ։ Ոգիր, վրա, ասենք, բան, որոշում։ Ասենք տարա հետյան է, արա գլորեց, արա արա խայտարակություն է, որ տեսնում ես։ Արա լավ ներքես տարա, արա լավ, կա հելնենք։ Արա լավ ես չխայտարակ ձևով կրվան։ Ժողովուրդ, փոխվեցինք թմերով, խաղում ենք Ալենի թմով, Editors, խաղում ենք ինչ-որ թմի դեմ, լավներ, չէ, ասա շատ լավ պասեր, խփի, այո, շատ իդյալական էր, ինչ հատ, օրոլ ով ոլ են, էտի շատ դաժան էր, ես Ֆերնանդես եմ, ես կարմիշտ էր, դե հաշվարկա, հաշվարկա, չպա գերդ էր, հաշվարկա, հաշվարկա, օրոլ ով, հա, էս է, հաշվարկի մեջ են, Ավսայց տեղցի չէ։ Ու, վրատարին հատարակոմ շարջի, լավ ես անոմ։ Ասենք։ Ուրո, ուրի կիշ նատներ, արա, արա լավ նատորը յապախտը տշեցի է։ Արա լավ, բզի։ Ուրո, լավ, արա, շատ սիրում կրնում էք։ Սիլվա, գնատ։ Ուր գնաց, գնդակը գնաց, հա, բայց ես չեմ հաստի։ Դավայ։ Արա։ Չէ, Տոշնյա։ Պասա տալու։ Տոշնյա։ Արա, ադբիտից։ Տոշնի, չի, Մուսիալային ենքան գովացի գոլ խփեց, արա, դա բայց պասերով։ Արա, լավ։ Խփեց, արա, սովարա։ Բախ, արա, արա, կթողի, նիչա, նիչա, բախ։ Նորից վրացինք էլի իմ թմով, այս անգամ Ինտեր-Ռեալ Սոսիեդադ չեմպիոնների լիգայում էս ինձ խաղ կա, Շեսնի, Դարմիան ունի, Զենիսկի, Կրեսպո, Պրինցիպի, արա, Ալեն, Օզին Հեն, որս ոնց ու բրոներ էլ լինես ի՞նչ, ես ֆորմայա, իրեք գիծ եմ արա, ոյ արա, արա ոնց բռնես, ավսայդ էր, շատ լավ, բզի, գոլ, շատ լավ, շատ լավ է, 1-0, հազիվ, հազիվ արա։ Tell me his name again. Դե Քրիստիանո։ Չեր արա, դավայ մած, զարմած չեք։ Ախ, արա, ձեր եք արվել։ Եվս մի ոչ ոքի, մի պարտություն երկու ոչ ոքի, պտի կրենք աղբեր ես, որ այսինք իսին չա կատարվում։ Անգլիայի ֆորմով ենք խաղում ժողովուրդ ես խաղը, այսինքն այդ նշանակմա որ գրված ենք։ Արա, մայոնիզ, արա դե լավ խփեց, արա Տոշնյա, պասը տվել եմ, գնա գոլա, էսի գոլա, մխի, ասենք տիկս տոնցա, ագլայվ, արա դու երկու հարցակում էիչ դու գոլ, մենք մի 90 հարցակում ոչ մի գոլ, ես այլի մի իշտում, ադին ազին, չի պետ գոլա, ստեկցի, ինչ արեց, չէ, շատ լավն էր, հասի վրեն, հասի 90 հոգովակ, հոնա, պաս, գոլ, շատ լավն էր, ավսայ չտացեր, հապեր, պաս, ոսում, լավն էր, արա շատ լավն էր, մոդրիչը դուբլ արեց, բրա, ախայն չես, միշտ է,
Բերև, մայոնեզ։ Բերև, այս ինչ չտպես։ Ալենը բացում է մեջտեղը։ Շատ լավ։ Գոլ, որովհետև չեր։ Օրը։ Offside, ոնց offside չէր ասենք։ Օ, Լորիս, լուրջեմ, Լորիս իրա տեղը կանգնած ներ, գոլ չէր։ Ներքևա տալու։ Գոլ։ Մի բարսը։ Լավ է։ Ասենք, ահ, որպես։ Եվ իմո Ալենի հերթական ծերանե պարտությունները շարունակվում են, երկու ոչ-ոքի երկու պարտություն։ Այսքան ներ ժողովուրդ ջան, բաժանորդը գրվում ենք Ալիքին ու նաև կոմենտներում գրում ենք, այն չոր չգիտեմ, չելենջ կամ ասենք ինչ-որ հետաքրքիր մի բան, հաջորդ ծերան ինչա կարելի անել, մյուս երամ արդեն կկրենք, էլի հաստատ են, որ հաստատ։ Այսքան ներ հայր ջան ու հաջողություն բոլորին։